Վլոգի բացում արեք։ Վլոգի բացում։ Ժողովուրդ ջան։ Կարանք ասենք, որ նոր ենք սկսել ու արդեն հետ մնացող ունենք, օրինակ։ Հա, մենք հիմա չսկսած արդեն պլացեր ենք տվել։ Բա Վարդան ճիշտ էր ասում, դու այն որ ստե սպասես մենք գանք։ Աշկից դու ճիշտ ես տրամադրված։ Ինչ տենում ուտում ենք շարքից։ Պետք չի ինչ տանում ենք ուտել։ Բարև ձեզ, մենք գնում ենք Հորսելիկ ու Փարթամ լեռան գագաթ, 1000 մետր հարաբերական բարձրությամբ։ Շում մեզ լավ արշավ, կհանդիպենք ընթացքում, կպատմենք ինչա կատարվում։ Դեռ բոլորը լավ են, գոհ են, ոչ մեկ չի բողոքում։ Որ մենակ շոկ ունեմ։ Նկարելը վատ բան է, որ քեզ չես կարող զսպես։ Էսի իմ Վայոց առաջինն է։ Լուրջ։ Հա, մինչև էս երկու անգամ դիմացն եմ բարձրացել, Աժդահակն եմ բարձրացել, Արագած, Խոսուկ։ Դիմացը այնքան եմ բարձրացել, արդեն ստեղ փակ աչքերով կարող լինեմ։ Իմ մոտ էլ այդ տպավորությունը ճիշտ է երկու անգամ եմ, բայց ինձ թվում է արդեն այդ վիճակն է։ Հիշում եմ, որ Խոսուկը բարձրացանք, հասանք տեղ, այնտեղ լիքը մարդ կար։ Ուսս նայում, ասում եմ, ո՞ւր կան այս մարդիկ, այս սարը բարձրացած լինեն։ Հետո հասկացա, որ ասեղ մեքենայով են եկել։ Ավտոյից մինչև այդ գագաթ տանող ճանապարհից էին բողոքում։ Ասաց, մեր դեմքը պատկերացնում։ Մենք լուսադեմ չորսից քայլեր ենք, չենք բողոքում, իրանք կես ժամն են բարձրացել ու բողոքում են։ Նորմալ է, մարդկանց կարողությունները Տարբեր են։ տարբեր են։ Շատ խնդալու, մեկ էլ այդ ավտոյի լույսերը կորում է։ Չվախենաք, հեսա գոռալու ենք ու ոնց ֆանալիկներով գոռալով այդ ձորը կիջնենք այդ ավտոն, որ չանցնի հանկարծ, մեզ տենը։ Մեկ էլ այդ այնյակ Ոչ ջան, իրան հանգստացեք, մենք ձեզ կփրկենք։ Սա երբ շատ սևացած։ Դու փորձեք իրոք շատ Ձերի բանային համար վախ։ Փաթացենք։ Ահա, ես անում։ Հա, չնայած որ ասում է, հա, ու սկսեց ինչ-որ պատմություններ պատմեցինք, գնացինք, վրանները խփեցինք, կրակը վառեցինք, բեյկոնով ձվածեփ սարքեցինք կրակի վրա։ Սովածին սուզվում է։ Շատ սիրուն է։ Բայց շոկ է, ես մտածում էի ավելի ցուրտ կլինի։ Կամ նկարեմ, բրոն վազվզես ըտը։ Ոնց թռբռալը։ Դե այսպես կարաս վազվզես։ Արի մի Ես backstage կանեմ։ Կարանք ստեղ մնանք, էլ չգնանք ոչ միտեղ։ Շատ սիրուն է։ Ես քեզ, դու ինձ։ Այո, ես քեզ, դու ինձ։ Hello. Hello. Hola. Լավ է անցնում ձեր արշավը։ Շատ, մենակ շուկա։ Թևերը տալով պաշտպանել ես։ Ձագար եմ անում։ Հեսա։ Հեսա դառնում ես մարշրուտի շոֆեր։ Ինչ վատ Եգիպտոս, այ քեզ բան։ Բայց դե ջուր էր, է։ Ռոմ սաղ ցեխ ա տակը։ Շատ կա։ Բարև ձեզ, սիրելի ընկերներ։ Ես Գեղամն եմ։ Բարև, Գեղամ։ Քանի օր ձեզ արշավել։ 4 ամիս արդեն։ 4 ամիս համարյա արշավ չեմ գնացել։ Ամոթ ինձ։ Ամոթ քեզ։ Քեզ ոնց է ամոթ։ Կարելի ասենք ոնց։ Իմ մասին։ Սխեմատիկ դիզայներ եմ, եթե չի պետք այդ հարցերը լինի, ինձ չդիմեք։ Սկսել եմ արշավել 20 թվից, կորոնայի ժամանակ, երբ որ պարապ էինք տունը նստած, ոչ մի բան չկար անելու, գնացինք արշավի։ Ու տենց մինչև այսօր, հա, այն որ աշխատում եմ, ինչքան կարամ շատ գնամ, բայց դե ոնց հասկացաք, լավ չեմ աշխատում։ Հա, ամենասիրածս գագաթը Հայաստանում էդի Խուստուփն է։ Քանի հատ որ լինի, այդքան անգամ կեթամ, բոլոր ուղղություններով, ասեք, ձեն տվեք, ես կգամ։ Այդքան։ Էլեն, դու։ Վլոգի համար։ Նախասեր, ես Էլենն եմ, այթիշնիկ եմ, լավ, կարճ ասած, DevOps ինժեներ եմ, արշավել սկսել եմ 22 թվականից, ընկերներից մեկը արշավում էր, տենց նախանձեցի, ասի, ես էլ եմ ուզում փորձեմ, տենց սկսեցինք։ Մոտ մի քանի ամիս է, երևի տարի արդեն ու ավել չեմ արշավել, հուսամ այսօր ֆեյլ չեմ անի, ու բացի IT-ից մնացած լիքը ուրիշ բաներ շատ եմ սիրում։ Երգ, ռեժիսուրա և այլն, և այլն, ամեն ինչ։ Բացի IT-ից։ IT-ից աշխատանք չէ, էլի։ Չէ, լավ, կատակ եմ անում, այս սուտ էր կկտրենք։ Այդքան է երևի։ Բայց անկեղծ ասեցի, ինչ թվում որ կատակ է։ ինժեներ։ Իր սարքած չիպերն եմ օգտագործում։ Վատը չի։ Դրա համար էլ ասում ինչ չդիմեք։ Այդքից հաճույք եմ ստանում։ Ի տարբերություն ոմանց։ Արտավազ դառնում։ Քո անունով շատ սիրում սարք է Հայաստանում։ Հա, լսել եմ։ Չես եղել։ Որ եմ իմացել որ սարքը։ Շատ ուժեղ սարք։ Իմ անունով սար լիներ եղիներ։ Բայց էլ չկա, չէ, ոչ սարկա, ոչ եկեղեցի։ Մի հատ չստացված ռեստորան կա։ Պրոսպեկտի վրա։ Որ արդեն հոգեհանգստի տեղ է։ Զարս կա, լյա մի հատ օգնում են։ Իհարկե։ Տենց բենզակալով կալ կա։ Վարդան ջան, էներգիա ես հավաքում։ Ես Վարդանն եմ, այթիշնիկ չեմ։ Սիրում եմ սարեր բարձրանալ, ավելի շատ սիրում եմ սարերից իջնել։ Իջնելը շատ կարևոր է։ Այս մի հատ խոսք կա, ասում է ճակատ հասնելը ցանկալի է, իջնելը պարտադիր։ Պարտադիր է, այո։ Դա ոսկե կանոն է։ Ալֆյանը մի անգամ շատ լավ բան արեց, ասում է արշավատանի ամենակարևոր հատկությունն է, որ դու իմանաս երբ ստոպ տաս։ 5000 տա։ Բայց լինում է ստոպ։ Չէ։ Բայց ի՞նչն է, գնալով ավելի վտանգավոր բաներ ես անում, հա, այդ։ Ռացիոնալ որոշում կայացնելը ամեն մեկ չի կարող։ Ու կարող է դու ճիշտ չգնահատես պահին իրավիճակը, քո ուժերը եւ այլն եւ այլն։ Դա ամենակարևոր խնդիրն է, ժամանակը։ Հենց այդ ամեն ինչը հաշվի առնելով եմ ես Փարթամի կեսից հետ իջել ու հիմա ուզում եմ գնամ տեղը գցեմ այդ գագաթը։ Գնում է արշավ գնալու իմաստը այն տեսնել ինչ որ չես տեսնի, էլի, ոչ մեքենայի պատուհանից, ոչ էլ ուրիշ տեղով։ Ռոմանի հետ շատ հավես է, շատ լավ է, շատ ուրախ է անցնում։ Այդքան է։ Ընտրեք Ռոմանին։ Ընտրեք Ռոմանին։ Ֆիզիկական ակտիվությունը, ճանաչողությունը միջավայրում, որտեղ ապրում ես, որը այսօր խնդիր է հայ ազգի համար մեծամասնության, քաղաքի մեծ մասը չգիտի քաղաքից դուրս ինչ կա вообще։ Իրանց պատկերացում չունեն։ Լոռու մարզը որտեղ է, Վայոց ձորը որտեղ է։ Բայց ես համոզվեցի այն ժամանակ, երբ որ կարող ես էսի անջտես, էլի։ Երկար անելու։ Մեր վրա գանք։ Կոմֆորտի։ Ինչի համար ենք մենք գալիս։ Քաղաքից դուրս ենք եկել խորը։ Սարի հաց ու սարի տան։ Երբ ուզում ես սիրուն կադր ստանալ։ Ես իմ 17 ֆոլովերի համար։ 3.5, ընկերուհիս տենց է ասում։ Չիլ արշավականներ ջան։ Չիլ ենք անում, չէ՞։ Ենք անում։ Սենց ենք չիլ անում։ Բարևի հետևորդներիդ։ Ձեռս ջարդես, ինչ ա որ։ Ինչ անենք, գնում է, ով է ուժեղ։ Ус բան կա, ստերիլ բինդ կա։ Ստերիլ բինդ էլ պետք է ունենամ։ Չէ, ծնկս է Վախեցած։ Դեմքդ, չէ, դեմքդ թեթև քերծվել է։ Էլե ոնց ես։ Ժող, այս երթուղին շքեղ է։ Ֆանտաստիկ տեսարաններ է։ Շքեղ կադրը։ Ուզ արելով գալիս են։ Խաբում ա, ես նոր ընկա։ Ասֆալտի վրա։ Թեքությունը մատ ոնց ֆիքսենք։ Կամաց չընկնել։ Այս սենց անց։ Զգուշ չընկնես։ Այս Վարդանով ա, ես իշնեմ ասեմ։ Դեմքս չգիտեմ ինչ է։ Մեկ, երկու, ձախ դարձ։ Օհ։ Վայ մամա ջան, էս ինչ սիրուն է։ Ահա, կարկուտը ուղիղ է աչքիս։ Այսքան բան, վсё։ Եկեք, դե գնանք։ Վсё, կտրվեց, այնքան բողոքեցիք։ Դու պրոստը աջ նայեք, տեսարանը ամեն օր չեք տեսնի, սենց ասեմ։ Վիդեո եմ անում, ինչ ուզում ես արա։ Լավ, վсё, չոտքի կանեմ, ասեմ։ Հա, վсё, կտրվեց։ Լավ դաժձևիկ էր։ Ոյ։ Րոպե։ Էլեն չընկնես, Էլեն դեմդ նայ։ Այս մեր գագաթն է։ Մենք այս այնց, այն քաղաքից։ Այնտեղից ենք, չէ՞, եկել քաղաքից։ Քաղաքի միջից, չէ՞։ Հա, այն տունն է տեսել ենք, ուր է, հեսա։ Իսկան ոնց են քայլե։ Մազոխիզմ էլի։ Նայ, այ հեռախոսը մեջ։ Հələ դաժե փող ենք տվել սրա համար։ Մի խոսքով էս կակաչը եթե տեղ հասավ, ուրեմն էլի եմ արշավի գալու, եթե չէ, էլ չեմ գալու։ Ինչ որ հայտարարություններ։ Դե լիքը կա։ Հա, կարևոր չի։ Չէ, չէ, պիտի ինքը որպես ծաղիկ իրա տեսքը պահի։ Ո՞րն է։ Մի քիչ առաջվա հայտարարությունը կակաչի հետ կապված, մի քիչ կեղծ էր, որովհետև կարող մի 5 անգամ էլ ընկնեմ, մենակ թեստ է սրանները դնում։ Չգիտեմ, չգիտեմ։ Լավ էլ են դեմդ նայ, չծպղվես էլի։ Սարերում լվացք եք փռում։ Թափտր որ չճմրթվի, բայց քար դիր էլի, ինձ թվում է տանելու է քոնը։ Սենց անենք ներսից էլ չորանա։ Շոկոլադ էլ տամ հետը կոպի։ Չէ, Ա, ես ունեի, շոկոլադ ունեի։ Ջանը։ Էլեն ջախի ընկար, չէ՞։ Ավելի են ոգևորվել։ Չեմ հավատում։ Խորում ենք թուրն այստեղ։ Հասել ենք։ Ախ, թևս չեմ զգում։ Դավայ մի հատ որպես գագաթը հասած։ Ես գիտեի, որ բաց ենք թողել էս։ Բայց կամաց կխփես։ Ալո, ժողովուրդ, մենք ողջ Ողջ առողջը մի քիչ։ Կասկածելի է։ Ողջն էլ ասում։ Բաբիկո! Սապալովը! Բաբիկո! Բաբիկո! Տեղ եմ բերել, ախորը չի բերել։ Սենց ենք իջնում։ Ինչի վրով։ Սենց, հա, սենց ուղիղ են գնում ենք։ Ամենահարմար տարբերակն է։ Ոնց են գնում սենց։ Բայց Արարատը բացում է գագաթը։ Okay, կիսվում ենք էմոցիաներով, առաջինը դու ես։ Ամենաթույն արշավներից էր այս տարվա սեզոնի տեսարանը вообще հիասքանչ։ Ու պրոցեսն է, էլի, թե անձրևը, թե կարկուտը, որ արժեր էս տեսարանը տենալու համար անցնել այդ ամեն ինչի միջով։ Ինչն է ամենաշատը տպավորը։ Կանգնել։ Էդ ինձ է տպավորել, բա քեզ։ Ափսոս չենք նկարել, այդ պայն ասում է երկու անգամ ընկել եմ, երկուսն էլ ֆեյլ է եղել, չենք նկարել։ Okay, գնացինք։ Մերսի։ Երկու խոսք ձեր էմոցիաների մասին։ Այո, իհարկե։ Սաղ ասաց իմ 3.5 հետևորդներս։ Չէ, շատ կայք է։ Եկեք, փորձեք, համեցեք, վայելեք։ Չընկնեք, պետք չի ընկնել։ Որն էր արշավի ամենատպավորիչ պահը։ Կարկուտի տակ մնալ։ Վերջն էր։ Okay։ Next, հերթով գնում ենք։ Հիմա քո հերթն է։ Это не так уж сложно. Աստված կա, հավատաս, okay։ Աստված կա։ Սաղ մնացինք։ Մեկն ասում է, не так уж сложно, մյուսը։ Քանզի զա ի ունայն է, իմ զարակա կսկեք էս։ Ամեն ձև։ Ամեն ձև։ Իրա պատասխանն չէ։ Հե, շեֆ։ Ես երջանիկ եմ։ Հա։ Որտեղ սա միակ գագաթը, որ ես չէի բարձրացել, հիմա ես էլ չունեմ այդ կիսատության զգացողությունը ու տեսարանը դե ֆանտաստիկա է։ Տպավորիչ պահը արշավի։ Ֆանտաստիկա է։ Եկեք նստենք, աղոթենք, որ Զևսին խնդրենք, որ իջներուց կարկուտ բերի։ Ուզում եք։ Ոնց որ օգնում է։ Okay, խոզացած է։ Դու ապրես։ Որ չթողեցիր մնամ, ասցիր, давай փորձի, թե չէ։ Զգում էի, որ լավ է լինելու։ Գիտեմ, որ շատ ես ուզում։ Այն պահը, որ գագաթը տենալուց հետո սունկես ուղղակի գցել եմ, իսկ կակաչը։ Ու կակաչը ոնց որ, հեսա չի կորել։ Ինքը դեռ ուզում է, որ ես արշավի գնամ։ Հասել ենք գագաթին ու էմոցիաներս հələ որ զսպում եմ։ Իրականում չեմ հավատում, որ հասել եմ, որովհետև տնեցիքի ականջից հեռու, ես վախենում էի կոտրված սարմունքից, բայց ես հաջողացրեցի հենց ասֆալտի վրա, արշավի համարյա սկզբում ընկնել հենց այդ թևիս վրա, ու քանի որ թևիցս վախենում էի, թևս քաշեցի ուսով ու դեմքով սենց այդ պահին ուղղակի սենց քարացած պառկած մնացել եմ, մինչև հասկանամ ինչ է կատարվում, որովհետև դեմքս չէի զգում։ Բարեբախտաբար ոնց որ թե լուրջ բան չկա, մի հատ գնամ տուն կհասկանամ ուսս նորմալ է թե չէ։ Մամ ջան, պապ ջան, կներեք, բայց ես չէի կարող ուղղակի արշավի սկզբից ստոպ տայի ու չտնայի ես տեսարանը։ Իսկ թե ինչ կարկուտ եկավ ընթացքում ու այդ կարկուտը ուղիղ էս վերքիս էր։ Չգիտեմ, կադրեր ես չեմ նկարել, եթե երեխեք ունենան կփոստեմ։ Բայց այդ պահին ուղղակի սենց քայլում էի, ասում էի, Տեր ջան, խնդրում եմ, թող այս ամեն ինչն անցնի, հասնենք գագաթ, լավ եղանակ կբացես, չորանանք, տաքանանք, գոնե։ Ու նորմալ վայելենք տեսարանը։ Ստացվեց։ Ոնց երեխեքից մեկն էր ասում, Աստված։ Մի հատ զգացեք, խնդրում եմ։ Չգիտեմ։ Ով։ Արձիվ, հա։ Արձիվ չի, բազե է, փոճուր։ Չեմ տերեմ, չեմ նկարում ճիշտ։ Արձիվը շատ մեծ է, էլի, ասենք մեծ վերևը լինի, մի 2 մետր։ Հələ որ չենք ընկել, բայց այնտեղից որ կորում են, մի քիչ վտանգավոր է։ Մարտին հենց ժայռերը են։ Եկեք սենց։ Արշավի սկզբից այդ ես ասում։ Այսքան մասն է, չէ՞, դժվար, զուտ կարող է ընկնեք այսքան մասում։ Մեռնեք ու էլ պետք չլինի։ Առաջի էս 10 մետրն է դժվար, հետո շատ ավելի դժվար է, հետո вообще Հետո всё, հետո մեռնում եք, պրոստը որտեղ ձև չի, ոչ կարելի է իջնել։ Պրոստը մենք վերջի լեվելին չհասանք, բայց հետո խփեց մեզ։ Դե դժվար է, հետո բարդ է։ Հետո անանցանելի է։ Օ, էս ոնց ենք իջել, ասես նայում եմ անհնարին է թվում։ Խզարել եք, դուք այնպես բան եք ես արել, որ էլ հիմա ոչ եկան Բայց դու ո՞ր մեկի հետ ես, այնքան բան ենք անում։ 9 կիլոյի, որ աղջիկը տարա ինձ տանի, մի հատ ոչխարի քաշի եմ էլի եղածը, ասում է նորմալ ոչխարը 60 կիլո է։ Հա, իջնելու տարբերակ կա։ Տարբերակ միշտ էլ կա։ Ցանկություն։ Բացի գցվելուց։ Բայց իմ սիրուն կա դրա։ Մեռնել է, մեռնել է, նկարեմ, չէ՞։ Հա, 100%, բայց խնդրում եմ չընկնես, էլի։ Բոժե։ Էլ ինչ ա խրտողը։ Ախր չի երևում է ինչ բարդություն է։ Ամենաբարդ հատվածներն անցել ենք, մնացել է սենց համեմատաբար հեշտ հատվածներով, որտեղ ես սենց հնարավոր անգնամ։ Տենց գնում ենք դեպի գյուղ։ Իբաները։ Մենք ողջ ենք։ Ողջ ենք ասել։ Հասել ենք։ Всё, այսքանը։ Ուրեմն այսօրվա արդյունքները պլանը գերակատարել ենք մի քանի անգամ, քայլել ենք 30,000, 20 կիլոմետր, ծախսել ենք այսքան կալորիա, Ինչքան? 1313։ Այ ախպեր, էդ ինչ թիվ ես ասում, 1313 կիլոկալորի քիչ ես ասում։ Դե չգիտեմ։ 30,000 քայլ ենք Ես երբեք արել։ չեմ հաշվել, չգիտեմ։ 2829։ Դե, ես քիչ Դա դու ընթացքում սենց բաներ։ Ես գլորվել եմ։ Պլանը կատարել ենք, մի շաբաթ կարող ենք հանգիստ ոչ մի բան չանենք։ Կիլոմետր ա եղել։ Դե կրակեցի եկավ մեր վրա։